Դերասանուհի Օվինար Մարտիրոսյանը բավականին սիրված է հանրության կողմից։ Նա իր ընտանիքի մասին խոսելիս հաճախ միայն պատմում է ամուսնու և երեխաների մասին։ Եվ ձեզանից քչերը գիտեն, որ նա Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Գրետա Մեջլումյանի դուստրն է։ Դերասանուհու ծնողները ամուսնալուծվել են շատ վաղուց։ Եվ Ծովինարն իր հայրիկի մասին միշտ հուզմունքով է խոսում։ Դերասանուհին հայրիկի մասին խոսելիս մեկ անգամ նշել է, որ նա Արշակ Մարտիրոսյանն է, իրենց ընտանիքի միակ մարդը, ով թատերական ոլորտի հետ կապ չունի։ Ծովինարի հայրը Սամարա քաղաքում է ապրում և աշխատում է բիզնես ոլորտում։ Օրեր առաջ Ծովինարը մեկնել է Ռուսաստանի Դաշնություն հյուրախաղերի և հենց այնտեղ 16 տարի անց Ծովինարը հանդիպել է իր հայրիկին։ Star News-ը ներկայացրել էր հուզիչ տեսանյութը։ Արդեն այսօր հասանելի են նոր հոլովակ, հոր ու դստեր ջերմ հանդիպումից։ Հոլովակում նրանք երկուսն էլ հուզված են և ուրախ, իսկ Ծովինարի հայրը չի կարողանում թաքցնել իր արցունքները։ 2020 թվականին, երբ Ծովինար Մարտիրոսյանը նշում էր ծննդյան 35-ամյակը, նրա ամուսինը, դերասան Նարեկ Հայկազյանը, անակնկալ էր մատուցել կնոջը, որի մասին դերասանուհին այսպիսի կարծիք էր հայտնել. «Նարեկը տեսանյութ էր պատրաստել, որտեղ մեր ընկերները շնորհավորում են ծնունդս. Ինձ համար շատ հուզիչ էր տեսնել մեր հարազատների շնորհավորանքները. Ամենահուզիչ պահը պապայի շնորհավորանքն էր. Ես վաղուց չեմ տեսել նրան. Մենք իրարից հեռու ենք ապրում. Գնալ գալը չի ստացվում, հեռախոսով խոսում ենք, բայց 13-14 տարի է չեմ տեսել պապայիս, շատ հուզվեցի, երբ տեսանութում նրան տեսա», ասել էր Ծովինարը։ Առաջարկում ենք դիտել դերասանուհու հրապարակած հուզիչ հոլովակն առանց մեկնաբանության, դե իսկ հետո արդեն կներկայացնենք այս ընտանիքի պատմությունը։ Հավելենք նաև, որ Ծովինար Մարտիրոսյանի և Նարեկ Հայկազյանի ընտանիքը շատ է քննարկվել, սակայն դերասանների խոսքից մի բան պարզ է, նրանց ընտանիքը ամուր է և հիմնված է սիրո ու հարգանքի վրա։ Իրենց հարաբերությունների ու սիրո պատմության մասին իր հարցազրույցներից մեկի ժամանակ Նարեկն ասել էր հետևյալը. «Ուսանողական տարիների ջերմ ու ընկերական հարաբերությունները աստիճանաբար վերածվեցին սիրո. Մենք էլ չզգացինք, ինչպես ընկեր ընկերուհի դարձանք, հետո էլ ամուսիններ. Հատուկ խոստովանություններ ու ձևական բաներ չեն եղել. Բանակից եկա, հասկացանք, որ ուզում ենք միասին ապրել. Շատ արագ ենք նախապատրաստվել, բայց իրոք անկրկնելի երջանիկ օրենք անցկացրել. Ոչ միայն մենք, այլև բոլոր ներկաներն ի սրտե ուրախանում էին մեր միության համար», պատմել էր Նարեկը։ Դերասանն ասում է, որ իր կինն ամեն առումով անթերի է. «Միգուցե շատերն ասեն գլուխ եմ գովում կամ չափազանցնում եմ, բայց նա ինձ համար իրոք կատարյալ է, լավ աղջիկ է, կին, մայր, տնային տնտեսուհի ու նաև դերասանուհի, ամեն բան հասցնում է, իմ ընկերն է, խորհրդատուն ու քննադատը. Ամեն օր Աստծուն շնորհակալ եմ իր նման կին ունենալու համար. Ծովինարի հարցում բախտս բերել է. Նա հիանալի տնային տնտեսուհի է, հիանալի կին, հիանալի մայր, ես սիրում եմ համեղ ուտել. Եվ նա այդ մասին հրաշալի գիտի, այդ պատճառով նրա մոտ ամեն ինչ գերազանց է ստացվում. Ես երբեք ձուկ չեմ սիրել ու չեմ կերել, բայց կնոջս պատրաստած ձուկը մեծ հաճույքով ուտում եմ. Ծովինարն իմ ամենամեծ քննադատն է, եթե նույնիսկ ոչինչ էլ չասի, ես ամեն ինչ հասկանում եմ նրա դեմքի արտահայտությունից»։ Նարեկն իր հարցազրույցի ժամանակ նաև խոսել էր ընտանիքի մասին, ասելով հետևյալը. «Իմ ամենամեծ հարստությունն ընտանիքս է, տղաներս, նրանց ուրախ ժպիտը, նրանց յուրաքանչյուր նոր շարժումը, արարքը. Եթե անգամ հնարավոր լիներ ժամանակի հետ տալ, ես նույն կերպ կապրեի, նույն ընտանիքը կստեղծեի. Այդ է իմ երջանկության գաղտնիքը և ուրիշ երջանկություն ինձ հարկավոր չէ», նշել էր դերասանը։ Իսկ Ծովինարն այսպիսի անկեղծ պատասխան էր տվել. «Ամենամեծ ձեռքբերումս է ընտանիքս, զավակներս և տարիների ընթացքում ձեռք բերած խոհեմությունս. խորը մտածել է, կշրադատել է, ինձ արդեն դժվար է խաբել»։ Նշենք նաև, որ զույգը երկու որդի ունի, ամուսինները ևս մեկ երեխա ունենալու ցանկություն ունեն։ «Երկուսս էլ ուզում ենք աղջիկ ունենալ, բայց ամեն ինչ չէ, որ մեր ձեռքերում է, թողել ենք Աստծո կամքին», ասել էր Ծովինարը։ Դերասանուհու վստահեցմամբ ամուսինը շատ խստապահանջ հայր է, բայց միևնույն ժամանակ ավակ որդուն ընկերոջ պես է վերաբերվում։
Անրին շատ կապված է հայրիկի հետ, սիրում ու հարգում է նրան, հոր ամեն մի խոսքն իր համար արժեք ունի։ Նարեկը նրա իդեալն է, ամեն հարցում փորձում է նմանվել։ Գրեթե ամբողջ օրը միասին են, որտեղ Նարեկն է, այնտեղ Անրին է։ Երկուսն էլ ֆուտբոլի սիրահար են, ժամերով խաղում են ու կռվում, նշել էր դերասանուհին։ Խոսելով տղաների նախասիրություններից դերասանուհին նաև ասել էր հետևյալը. Անրին բացի լավ ֆուտբոլ խաղալուց նաև շատ սիրուն նկարում է, հիանալի ճաշակ ունի։ Արշակը դեռ շատ բան չի գիտակցում, ճանաչողական շրջանում է, փորձում է հասկանալ, թե ինչ է կատարվում իր շուրջը։ Տարիներ առաջ պատմել էր դերասանուհին ու հավելել, որ ինքն ու ամուսինը հերթափոխով են հոգ տանում երեխաների մասին։ Տղաների խնամքով ու դաստիարակությամբ հիմնականում ես եմ զբաղվում, բայց Նարեկը շատ է օգնում։ Առավոտյան ժամերին, երբ աշխատանքի եմ լինում, նրանց մոտ է մնում։ Երեխայի պես զբաղվում է Անրիի հետ։ Ամեն ինչ անում ենք, որ մեր զբաղվածությունը չազդի նրանց վրա, մշտապես ուշադրության կենտրոնում են, հաճախ ենք միասին զբոսնում, ժամանցի վայրերը այցելում, անկեղծացել էր Ծովինար Մարտիրոսյանը։ Ծովինարն ու Նարեկը Սունդուկյանի անվան թատրոնի դերասաններ են, նրանք օրվա մեծ մասը միասին են անցկացնում, այդ մասին խոսել էր Ծովինարը։ Երբեք աշխատանքը տնային գործերի և հոգսերի հետ չենք խառնում, աշխատավայրում գործընկերներ ենք, տանն ամուսիններ, առհասարակ վեճեր չենք ունենում, թեթև պորտկումներ են լինում, որոնք արագ էլ մոռացվում են։ Ծովինարը նաև անդրադարձել էր մայրիկի ու ամուսնու հետ մասնագիտական քննարկումներին։ Տարաձայնություններ չեն լինում, հակառակը, արվեստի մեջ մեր խոսակցությունները լինում են բուրըն, հետաքրքիր, ամեն մեկս ունենք մեր տեսակետը։ Ես ու ամուսինս կապ չունի, որ նույն վայրում ենք աշխատում, առանձին դերասաններ ենք, ինչպես և մայրս, կարծում եմ, արվեստագետների մտածողությունը այլ է, ինչպես նկարիչները գույները այլ կերպ են տեսնում, երանգներ են տեսնում, նույնն էլ արտիստն է, կյանքը տեսնում է այլ երանգների մեջ, ուրիշ կերպ, և շատ լավ է, որ դիմացինդ հասկանում է քեզ, նշել էր Ծովինարը, իսկ մասնագիտության մասին խոսելիս նա պատմել էր հետևյալը. Երբեք չեմ մտածել դերասանուհի դառնալու մասին, երազել եմ դառնալ կամ երգչուհի, կամ պարուհի, համենայն դեպս արվեստից հեռու չեմ եղել, մանկական երազանքներում ու հուսամ, որ դեռ երազանքներ կան, որ պետք է իրականանան, նշել էր Ծովինարը։ Հավելենք նաև, որ արդեն տևական ժամանակ է և Ծովինարը, և Նարեկ Հայկազյանը համատեղ նկարահանվում են Ելենա Արշակյանի «Սև արկղ» հեռուստասերիալում։ Star News-ն այսքան էր առանձնացրել այս ընտանիքի պատմությունից, դե իսկ մենք առաջարկում ենք դիտել նաև մի քանի այլ լուսանկար, որոնք այս ընթացքում դերասանները հրապարակել են իրենց սոցիալական էջերում։